կապահովվի պետական պարտքի ոլորտի կարգավորման արդիական համակարգ միջազգային ֆինանսական կառույցների չափանիշներին համահունչ։ Խորհրդարանն առաջին ընթերցմամբ քննարկել է կառավարության ներկայացրած պետական պարտքի մասին օրենքում փոփոխություն կատարելու վերաբերյալ օրենսդրական փաթեթը։ Առաջարկվող փոփոխությունները ներկայացրել է ֆինանսների նախարարի տեղակալ Ավագ Ավանեսյանը։ Համար 1 պետական պարտքից, պետական պարտք սահմանումից դուրս է գալիս կենտրոնական բանկի պարտքը եւ ավալանում են համայնքների պարտքը։ Համար 2 կառավարության պարտքից հանվում են երաշխիքները, որովհետեւ իրականում դա պարտք չի, դա ընդհանրապես պայմանական պարտավորություն է։ Նախագծով առաջարկվում է ամրագրել մի շարք փոփոխված եւ նոր կարգավորումներ, մասնավորապես սահմանել հանրային հատվածի պարտք հասկացությունը եւ դրա կազմում ներառել պետական պարտքը, հանրային հատվածի ֆինանսական եւ ոչ ֆինանսական կազմակերպությունների պարտքը, վերանայել պետական պարտքի ներգրավման նպատակները, ինչպես նաեւ պետական պարտքի կառավարման հիմնական նպատակը, նոր կարգավորումներին եւ միջազգային լավագույն փորձին համահունչ, ամրագրել պետական արտաժույթային պարտատոմսերի թողարկման հատուկ լիազորություն, այն վերապահելով լիազոր մարմնին, նախատեսել փոփոխությունների տարեկան ծրագրի մշակման եւ հրապարակման օրենսդրական պահանջ։ Սա ֆունդամենտալ փոփոխություններ է, նպատակը հետեւյալն է, եթե շատ կարճ ասենք, առաջինը մեր պետական պարտքի վերաբերող վիճակագրությունը համապատասխանեցնել միջազգային չափանիշներին, այսինքն ինչը որ ընդունված է մեր գործընկերների մոտ, եւ երկրորդը բարձրացնել թափանցիկության աստիճանը։ Օրենսդրական նախաձեռնության ընդունման նպատակներից է նաև նորմատիվ իրավական կարգավորմամբ գործնականում առաջացած եւ օրենսդրական կարգավորում պահանջող հարցերի եւ խնդիրների լուծումը։